առության ֆինանսական աջակցությամբ։ Ընդ որում ես վերջերս իհարկե մի կուսակցական միջավայրում ասացի դա, բայց ուզում եմ նաև էստեղ ասել։ Շատ կարևոր եմ համարում, որ մենք չենք նայում այդ բանի, այդ քաղաքի համայնքի ղեկավարը իշխանական կուսակցությունից է թե ընդդիմադիր, բայց հենց նայեք, է ուրենք ասել, այսինքն համայնքի ղեկավարը կարա նաև ընդդիմադիր կուսակցությունից լինի։ Այսինքն հենց մի հատ էս հասկանանք, էս ինչի մասին է խոսքը։ Մի հատ էլ մենք որևէ մեկը չի կարող ասել, որ կառավարությունը որևէ ոչ կառավարող կուսակցության ներկայացուցիչ համայնքի նկատմամբ պակաս ուշադիր է։ Այո, եւ ընդդիմադիր, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող համայնքի ղեկավարներով համայնքներում ինչ շինարարություն, ինչ ներդրում դուք տեսնում եք, այդ բոլոր ներդրումները առնվազն 85-90%-ը տեղի են ունենում ըստ էության կառավարության նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ, որովհետեւ այո, մենք մի ծրագրի մեջ ենք, որտեղ համարում ենք, որ այո, Հայաստանի Հանրապետությունը պետք է կառուցվի նորովի եւ Հայաստանի Հանրապետությունը կառուցվում է նորովի։ Այս ծրագրի իրականացման համար էական նշանակություն ունի խաղության օրակարգի սպասարկումը, հիմա ժամանակը եւ կանոնակարգը չի ներում, որ ես այդ հարցին անդրադառնամ, բայց պիտի խնդրեմ, որ այդ մասին 1-2 հարց տակ հարց ու պատասխանի ընթացքում, որպեսզի ես ասելիքս ավարտեմ եւ ամփոփեմ։ Շնորհակալ եմ։